պետք է շատ ուժեղ լինենք, որ կարողանանք հաղթել եւ մրցավարներին առաջեշտին եւ մրցակիցին։ Վերջին երկու տարում սա երկրորդ դեպքն է, երբ հունաառամյական ոչինչ շամարթի հավաքականի գլխավոր մարզիչ Լևոն Ջուլֆալակյանն արտահայտում է նույն միտքը։ Երկու դեպքում էլ մրցավարների կոպիտ սխալներից տուժեց Միրյան Հարությունյանը՝ նախ Լաս Վեգասի աշխարհի առաջնությունում, ապա Ռիոյի օլիմպիական խաղերում։ Միջազգային ֆեդերացիան լիարժեք պատկերացնի, որ մենք անտարբեր չենք մնում մեր մեդալների հանդեպ, մեզանից գողացված մեդալների հանդեպ։ Ջուլֆալակյանը դժվարանում է մեղավորին նշել, բայց հիշեցնում է, որ եզրափակիչում Միրանի մրցակիցը սերբ Դավոր Ստեփանենկն էր, իսկ մշամարտի միջազգային ֆեդերացիան գլխավորում է սերբ Նենադ Լալովիչը։ Սկան միշտ ծախված մարտիկ, ովքեր որ ուզում են արջի ծառայություն մատուցել։ Ցանկացած մրցավար այդ պահին կցանկանար հաջողանալ ուրեմն ֆեդերացիայի նախագահի աչքերում եւ աներ իրեն չարագույն գործը, ինչ որ արվեց։ Կողմնակալ մրցավարների զոհ դարձած Հարությունյանի հիմնական նպատակն այժմ մեդալը վերադարձնելը չէ, նա սկսել է պատրաստվել Տոկիոյի օլիմպիական խաղերին։ Основной акцент для меня был бы уже не то, чтобы вернули нашу медаль. Եթե նույնիսկ հաջողվի վերադարձնել ոսկե մեդալը, ցանկանում եմ, որ այսուհետև ոչ միայն իմ, այլև մեր մյուս տղաներից երբեք մեդալները, հաղթանակները չխլեն։ Ցանկանում եմ երբեք, երբեք մեզ չխանգարեն նվաճել այն մեդալները, որոնք մենք նվաճում ենք արդար պայքարում։ Хотя бы не мешает, вот, наверное, чтобы повлияло на это больше. Օլիմպիական խաղերի չեմպիոն Արթուր Ալեքսանյանն արդեն ամբողջացրել է մեդալների հավաքածուն, կատարել 3 երազանքները։ Եվրոպայի երրակի աշխարհի կրկնակի օլիմպիական խաղերի չեմպիոնն արդեն նոր նպատակ ունի։ Չեմ հանգստանալու այս արդյունքներով, ես միշտ ցգտում եմ անընդհատ առաջ շարժվել ու նաև ցանկանում եմ, որ Եվրոպայի ոսկիները, աշխարհի ոսկիները եւ ինչու՞ չէ նաև դառնալ օլիմպիական կրկնակի հաղթող։ Չեմպիոնական գոտեմարտից հետո Արթուր Ալեքսանյանը պարգևատրությանը մասնակցեց մարզաշապիկով, որի վրա պատկերված էր ապրիլյան պատերազմի ժամանակ զոհված եւ հետմահու Արցախի հերոսի կոչում ստացած կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը։ Երբ որ ես այդ միջանցքով անցնում էի, հա, ոստիկանների արանքով, ինձ մի մարդ առաջ եկավ եւ փաթաթվեց, համբուրեց, ես չգիտեի որ նայ ու ինձ ասաց. Արթուր ջան, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ես Ռոբերտի հայրն եմ ու ես իրոք մի քիչ ուզվեց այդ բաու, բայց այնտեղ իրավիճակը այնպես էր, որ չէի կարող ես ու շատ եմ ուզում շփվել նրա հետ եւ մոդիկից ծանոթանալ։ Ես անպայման նրան կտեսնեմ եւ կծանոթանամ մոդիկից։ Հունաառամյական ոչինչ բիշները հաջողված օլիմպիադայից հետո սկսել են մարզումները եւ պատրաստվում են առաջիկայում կայանալիք մրցաշարերին։ Քարամյա ցիկլը սկսված է, նրանց մտքում Տոկիո 2020-ն է։ Գրիգոր Ավետիսյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։